Ավարտվել է ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի սկանդալային այցը Թայվան, այն տևել է 19 ժամ 20 րոպե։ Փելոսին շարունակում է իր ասիական շրջագայությունը ուղևորվելով Հարավային Կորեա և Ճապոնիան։ Փորձագետները կանխատեսում են, որ Թայվանի շուրջ իրական ճգնաժամը կարող է սկսվել Փելոսիի հեռանալուց հետո։ Փելոսին Թայվանի վարչակազմի ղեկավարի և օրենսդիր մարմնի ներկայացուցիչների հետ հանդիպումից հետո մի քանի դեմոկրատական ակտիվիստների հետ է հանդիպել, ինչն ավելի է զայրացրել Չինաստանին։ Պեկինը դատապարտելով ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակի այցը Թայվանի մերձակայքում զորավարժությունները սկսել և կանչել Պեկինում ԱՄՆ դեսպանին։ Չինաստանի արտաքին գործերի նախարարության տարածած հայտարարության մեջ նշվում է, որ Փելոսիի այցը Թայվան միասնական Չինաստանի սկզբունքի և Չին-ամերիկյան համատեղ երեք կոմունիկեների դրույթների կոպիտ խախտում է, ինչպես նաև խարխլում է երկու երկրների հարաբերությունների քաղաքական հիմքը։ Պեկինում ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակի այցը Թայվան որակել են որպես ոտնձգություն Չինաստանի սուվերենության և տարածքային ամբողջականության նկատմամբ, ինչը վնասելու է տարածաշրջանում կայունությանն ու խաղաղությանը։ Չինաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակն էլ հայտարարել է, որ Չինաստանի ռազմական գործողություններն օրինական են և նախատեսված են որպես զսպող գործոն Թայվանի համար։ Շանհայի համագործակցության կազմակերպությունը վճռականորեն դեմ է իր անդամ պետությունների ներքին գործերին արտաքին միջամտությանը, հայտարարել է կազմակերպության գլխավոր քարտուղար Ժան Մինը, մեկնաբանելով ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի այցը Թայվան։ Շանհայի համագործակցության կազմակերպությունը հավատարիմ է մեկ Չինաստան սկզբունքին և վճռականորեն դեմ է մասնակից երկրների ներքաղաքական գործերին արտաքին ուժերի ցանկացած միջամտությանն, ասված է գլխավոր քարտուղարի հաղորդագրության մեջ։ Պաշտոնյանը ընդգծել է, որ մեկ Չինաստան սկզբունքը միջազգային հանրության համընդհանուր համաձայնության արդյունք է։ Շանհայի համագործակցության կազմակերպությունը նաև աջակցություն է հայտնել այն միջոցներին, որ կազմակերպության անդամ երկրները ձեռնարկում են սեփական ինքնիշխանության պաշտպանության համար։ Ուկրաինական հացահատիկ տեղափոխող առաջին նավի ստուգում նավարտված է, հայտնել է Թուրքիայի պաշտպանության նախարարությունը։ Այսօր Բեռնանավը կլքի Բոսֆորի նեղուցը, շարունակելով ճանապարհը դեպի Բեյրութ։ 26,000 տոննա եգիպտացորեն տեղափոխող նավն Օդեսայի նավահանգստից դուրս էր եկել 2 օր առաջ, Ստամբուլի ափամերձ գոտի հասել 3 երեկոյան։ Ուկրաինայի, Ռուսաստանի, Թուրքիայի և ՄԱԿ-ի միջև կնքված քառակողմ համաձայնագրով Օդեսայի նավահանգստից դուրս եկող և այնտեղ ուղևորվող բոլոր նավերն այսուհետև ևս ենթարկվելու են մայրակրկից ստուգման։ Այն իրականացնում են հատուկ այդ նպատակով ստեղծված մոնիտորինգի համատեղ կենտրոնի աշխատակիցները։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակը հայտնել է, որ երկրի բանակցային պատվիրակությունը մեկնելու է Վիեննա, Իրանի ժողովրդի դեմ դաժան պատժամիջոցները չեղարկելու շուրջ բանակցությունները շարունակելու նպատակով։ Նա Սերքանանին մանրամասնել է, որ Վիեննա կմեկնի Իրանի բանակցային խումբ նավազ բանակցող Ալի Բաղերի քանիի գլխավորությամբ։ Բանակցությունների այս փուլը նույնպես կանցկացվի Եվրամիության համակարգմամբ, տեղի կունենա քննարկում և մտքերի փոխանակում կողմերի, այդ թվում Իրանի այս շաբաթ ներկայացրած գաղափարների շուրջ։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակը հույս է հայտնել, որ կողմերն անհրաժեշտ որոշումներ կայացնելով և կենտրոնանալով մնացած հարցերի լուծման վրա պայմաններ կստեղծեն երկխոսության արդյունավետ առաջմղման համար։ Մերի Ներսիսյան, Լուրեր։